ժողովում բավականին երկար քննարկում ենք ունեցել նշված նախագծի վերաբերյալ եւ գտել ենք հանձնաժողովով, որ նախագծի ընդունման անհրաժեշտությունը այս պահին բացակայում է, քանի որ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 136-րդ հոդվածը արդեն իսկ նախատեսել է նախագծով ներկայացված արարքի քրեականացումը, ուստի կոչ եմ անում գործընկերներին դեմ քվեարկել նախագծին։ Հարցերի համար հերթագրում։ Արթուր Խաչատրյան։ Տիկին Ղազարյան, դուք մի կախարդական արտահայտություն արեցիք, ասացիք, այս պահին բացակայում է։ Ես կխնդրեի նշել ձեր կամ հանձնաժողովի մեծամասնության կարծիքով, ո՞րն է պատեհ պահը եւ ո՞րն է պատեհության որոնք են պատեհության որոշման չափանիշները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, հարցի համար։ Ես նշեմ, որ կոնկրետ հանձնաժողովում էլ այդ մասին ասել ենք եւ խոսել ենք։ Հայաստանի Հանրապետությունում ոչ մի Հայաստանի Հանրապետության քաղաքացի չի հերքել, չի հերքում ու չի էլ հերքելու հայոց ցեղասպանությունը։ Այնպես որ այն քրեականացման հոդվածն էլ որ կա, եթե նույնիսկ էլ լինի, կարծում եմ ամբողջությամբ ծածկելու է։ Արձագանք։ Այսինքն ես ճիշտ հասկացա, որ քանի դեռ ոչ ոք չի հերքել, իսկ հերքողներ եղել են, կամ եթե նույնիսկ չեն ասել ցեղասպանություն չի եղել, նրա ցեղասպանության բացասական հետևանքների հայերեն նսեմացրել են դրա հետևանքները, տենց մարդիկ բազմաթիվ են եղել, եւ տենց քաղաքական ուժեր են բազմաթիվ եղել։ Բայց դուք ասում եք տենց բան չի եղել։ Եվ այստեղ դուք ինչ եք անում, տանում եք սուբյեկտիվ դատողության դաշտ։ Այսօրվա քաղաքական կուրսը բուն ցեղասպանության գործունեության, ցեղասպանության հետևանքների նսեմացման քաղաքականություն է վարում, հենց թեկուզ միայն եկեք հասկանանք ինչ է նշանակում այդ արտահայտությունը։ Եվ բանը ասել նույնիսկ նրան, որ Լեմկինի ինստիտուտը դատապարտում է Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները ապրիլի 24-ի կապակցությամբ։ Պարոն Խաչատրյան, անդրադառնանք, որ ձեր նշած սահմանումների շրջանակում, այո, եղել են նաև նախկին իշխանության օրոք ցեղասպանությանը նսեմացնող կարգավորումներ, եւ այդ ժամանակ պարոն Մինասյանն էլ եղել է պատգամավոր ու ոչինչ այդ մասով ոչ մի նախաձեռնությամբ չի եղել։ Եղել է, ես կասեմ, եթե Հայաստան-Թուրքիա սահմանը բացվի, ես վաղը կմեկնեմ Վաշինգտոն եւ կհամոզեմ այնտեղի մեր գործընկերներին հրաժարվել ցեղասպանության բանաձևից։ Վարդան Օսկանյան եղել է արտաքին գործերի նախարար 98-ից 2008 թվականներին, միևնույն ժամանակ 99-ից 2012 թվականներին պարոն Մինասյանը եղել է ազգային ժողովի պատգամավոր եւ լրիվ կարող էր այս օրենքի նախագծով այն ժամանակ էլ հանդես գալ եւ ասել, ես ինչ եք խոսում, հայոց ցեղասպանության հրաժարման բանաձևից եք խոսում։ Այնուամենայնիվ ես կարծում եմ մենք պետք է իրավական փաստերով առաջնորդվենք եւ այդ իրավական փաստերից ելնելով որևէ քրեական գործ այս պահին այդ առումով չի հարուցվել։ Գեղամ Մանուկյան։ Տիկին Ղազարյան, ցեղասպանություն ուրանալը, կասկածի տակ դնելը ոնց որ թե ղեկավարն է անում, մի բան է, ցեղասպանության դատապարտող բանաձևի ետքաշումը լրիվ այլ բան, բայց հարցս հետևյալն է։ Հայաստանի Հանրապետությունում, դուք ասում եք, որ հիմա կարգավորումներ կան։ Հայաստանի Հանրապետությունում ինչ կարգավորումներ կան, դիցուք, օրինակ, Հոլոքոստը արդարացնելը, հրեաների ցեղասպանությունը արդարացնելը եւ դա հրապարակային հանրային քարոզ իրականացնելը, դրա դեմ ինչ կարգավորումներ կան։ Տեսեք, առհասարակ ցեղասպանություն տերմինը ինքը ընդհանուր առմամբ լայն մոտեցում է ցուցաբերում եւ դրան արդարացնող հենց Հոլոքոստին եւ մնացածին վերաբերելի էր նաեւ 136-րդ հոդվածը եւ այդ մասին մենք հանձնաժողովի նիստին բավականին երկար քննարկում ունեցել ենք։ Այսինքն այն առումով, որ ավելի նեղացնենք այդ հիմնավորումը, այս առումով ընդհանրապես այս նոր ձևակերպումը դրա հիմքը չի տալիս, բայց ինչ վերաբերում է ցեղասպանություն տերմինը, ես կարող եմ նույնիսկ Աղայանի բացատրական բառարանից, որը որ ես այս նախագծով նաև որպես ավելի ծանրացնող հանգամանք է բերվում նսեմացնել, մի րոպե, ազգային էթնիկ ծագման կրոնական պատկանելության վրա անձին կամ անձանց խմբի նկատմամբ ատելություն, խնդրականություն կամ բռնություն հրահրելը։ Ես ուզում եմ ասել, որ ցեղասպանություն տերմինը հենց Աղայանի արդի հայերեն բացատրական բառարանի 76 թվականի հրատարակչության երկրորդ հատորի 1474 էջում որպես բացատրություն բնակչության առանձին խմբի ազգային փոքրամասնությունների ժողովրդին են ոչնչացումը, կոտորածը, ռասայական, ազգայական կամ կրոնական շարժառիթներով, նաև գենոցիդը։ Այնպես որ այս առումով ինքը լայն կիրառություն ունի եւ կարող է օգտագործվել։ Էլ եմ ասում, փաստական տվյալներով այս պահին որևէ քրեական գործ որևէ մեկի նկատմամբ ցեղասպանությունը հերքելու, ուրանալու, նսեմացնելու վերաբերյալ չկա։ Արձագանք։ Գեան Ղազարյան, ցեղասպանության տերմինի համար Աղայանի բառարանին պետք չէր հղում անել, պետք էր հղում անել Լեմկինին, որը միջազգային տերմին ջենոսայդ ցեղասպանություն մտցրել է, հիմք ընդունելով 1915 թվականի նաև հայոց ցեղասպանությունը։ Ես նորից եմ հարցնում, եթե այսօր հրապարակային հրեաների հոլոքոստը արդարացնում են, հրեաների կոտորածն արդարացնում են եւ ձեր իշխանության պայմաններում այսօր Հայաստանում տոտալ քարոզչություն է կատարվում եւ դուք ոչ թե ասում եմ թե քրեական գործ կա թե չէ, ասում եմ օրենսդրորեն ինչ մեխանիզմներ կան, որով կարող է այդ ամենը կանխարգելվել եւ դրա համար պատասխանատվության ենթարկվել։ Մնացածը կասեմ։ Պարոն Մանուկյան, եթե դուք նման դեպք գիտեք եւ արձանագրել եք, խնդրում եմ դիմեք եւ հաղորդում ներկայացրեք եւ ըստ դրա էլ օրենսդրական նկատառումներով այդ կքննարկվի եւ որոշում կկայացվի։ Շնորհակալություն։ Տիկին Ղազարյան, հարցերը ավարտվեցին։ Հարակից զեկուցող արդարադատության նախարարի տեղակալ Տիգրան Դադունց, համեցեք։ Ազգային ժողովի